հարց կա Արման Սարոյանի հայցի հետ կապված, կարծես թե դատական ակտի հրապարակման օր էր նախատեսված, խոսքը Էդգար Հովհաննիսյանի վարույթի գործի մասին է, Ուրեմն ասեմ հետևյալը, 3 գործով մենք սպասում ենք դատական ակտերի, Արամայիս Թախմազյան, դա Թալինի նախկին հոգևորականն էր, Ստեփան Ասատրյան, դա հայտնի Հովանավանքի հայտնի այն անձներ, եւ պաստորեն Արման Սարոյան, եւ 3-ի մասով պետք է դատական ակտերը հրապարակվեն վճիռները, մինչև հիմա չեն հրապարակվել։ Իսկ այս ձգձգումները ինչով եք Այսպես ասեմ, հաշվի առնելով զուգահեռ ազգային ժողովում այս շարժումները լավ բանի մասին չեն խոսում։ Պարոն Զոհրաբյան, մեկ հարց էլ կապված ԴՀԿ-ի դեմ հայցի վերաբերյալ, կարծես թե վճռաբեկ դատարանը հայցի ապահովում չկիրառելու միջնորդությունը չկիրառելու որոշումը բեկանել էր ձեր բողոքի հիման վրա, դա ինչ հետևանք ունեցավ։ Դեռ գործը վերաքննիչ դատարանը պետք է քննի, դեռ չի քննել, սպասում ենք վերաքննիչ դատարանից։ Այսինքն Արման Սարոյանը շարունակում է տնօրինել, տիրապետել, օգտագործել հաշիվները։ Այո։